դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը փետրվարի 5-ն է, չորեքշաբթի։ Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները խուզարկություն են իրականացրել քաղաքաշինության կոմիտեի նախագահ Վահագն Վերմիշյանի աշխատասենյակում։ Ավելի ուշ Վերմիշյանը ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների ուղեկցությամբ հեռացել է շենքից, իսկ աշխատասենյակի դուռը կնքվել է։ Թե ինչ քրեական գործի շրջանակներում է կատարվել խուզարկությունը, հայտնի չէ։ Պաշտոնական տեղեկություններ առայժմ չեն հրապարակվում։ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահները հեռախոսով քննարկել են Սիրիայում տիրող իրադրությունը, մասնավորապես Իդլիբում իրավիճակի սրացումը։ Նրանք պնդել են, որ պետք է անապաղ իրականացվի Իդլիբում ռուս-թուրքական պայմանավորվածությունը, որը ենթադրում է զինյալների չեզոքացում։ Ըստ ռուսական կողմի, հին զինյալ խմբավորումների ակտիվացումն է հանգեցրել խաղաղ բնակչության շրջանում բազմաթիվ զոհերի։ Ռուսաստանն ու Թուրքիան պայմանավորվել են անհետաձգելի միջոցներ ձեռնարկել այն ողջ գծի երկայնքով, որտեղ Թուրքիան ու Ռուսաստանը իրականացում են համատեղ պաշտպանություն։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հրաժարվել է սեղմել Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսի ձեռքը երկրի դրության մասին իր ամենամյա ուղերձից առաջ։ Ամբյոն բարձրանալիս Թրամփը ելույթի տեքստի կրկնօրինակները փոխանցել է Փելոսին և Միացյալ Նահանգների փոխնախագահ Մայք Պենսին, որոնք նրան սպասում էին ամբյոնի մոտ։ Այդ պահին խոսնակը մեկնել է ձեռքը, որը սակայն մնացել օդում։ Ելույթի ավարտից հետո Փելոսին պատրել է իր մոտ եղած պատճենը։ Ինչ վերաբերում է ելույթին, ապա Թրամփը բազմաթիվ թեմաների է անդրադարձել։ Նա հայտարարել է, թե ահաբեկիչները չեն ազատվի ամերիկյան արդարադատությունից, գլխավոր ահաբեկիչը անվանել իրանցի գեներալ Ղասեմ Սոլեյմանիին։ Թրամփը դարձյալ խոսել է ամերիկյան զորքը Աֆղանստանից դուրս բերելու անհրաժեշտությունից։ Նրա ելույթը ոչ միանշանակ է ընդունվել Կոնգրեսում, հանրապետականները հաճախ ոտքի են կանգնել ծափարել, իսկ դեմոկրատները հիմնականում լուր են մնացել, մի քանիսն էլ բոյկոտել է ու չի մասնակցել միջոցառմանը։ Հայաստանի քաղաքացի Լյուդմիլա Բաղդասարյանը 3 տարի անվել է Չինաստանի Ուհան քաղաքից ու տեղափոխվել Ռուսաստան։ Հայաստանի դեսպանությունը հայտնում է, որ մշտական կապի մեջ է նրա հետ և քայլերը ձեռնարկում հնարավորինս շուտ հայրենիք վերադարձնելու ուղղությամբ։ Ներկա պահին Տահրանում իրականացվում է միայն կարանտինի շրջանից Հուբեյ նահանգից։ Հուբեյ նահանգում գտնվող Հայաստանի մյուս քաղաքացիները հրաժարվել են տահանման հնարավորությունից։ Սոցիալական ցանցերում հաճախ հայտնում են տեսանյութեր, որոնք գնված ցնդամթերքի անորակ կամ ժամկետանց լինելու մասին է և հենց սպառողն են տեսագրում։ Մի քանի օր առաջ Գյումրիում էր արձանագրվել նման դեպք, սուպերմարկետից գնված սառեցված հավի միսն ունեցել է կասկածելի բաղադրություն։ Ինչպես է մսապտերկը հայտնվել ոչ թե մեկ, այլ մի քանի վաճառակետերում, ովքեր են մատակարարները, սպառողի ազանգի հետքերով սննդի անվտանգության տեսչական մարմնի աշխատակիցները ստուգայցել են սկսել Գյումրիի մեծ ու փոքր վաճառակետերում։ Բերեցի, երկրեցի, եղացրեցի, զգացի փրփուրը անդադար բարձրանում է վերև, չի պակասում, ջուրը փոխեցի, նորից նույնը, ուզում էի խառնել, մեկ էլ տեսնեմ, փշրվեց, լորձա նման, պլաստի ինչ է լիզունի նման, կտրված լիզուն ոնց որ, փշրվեց ու մեջից դուրս էր գալիս սպիտակ լորձ։ Քաղաքացին անհայտ բաղադրության հավի կրծքամիսը գնել էր մուշ երկու թաղամասի խանութներից մեկից։ Մսամթերքն ունեցել է սովորական թարմ տեսք ու եղել է պահպանման ժամկետի մեջ, բայց եպելու ընթացքում կասկածելի դոնդողանման զանգվածի է վերածվել։ Սպառողը մսի մնացած չեպած մասը փորձել է վերադարձնել, բայց վաճառակետում հրաժարվել են վերցնել։ Ահա զանգը հասել էր վերահսկող կառույցին։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի Շիրակի մարզային կառույցի տեսուչները նույն օրն էլ այցելել էին սուպերմարկետ և ստուգումներ անցկացրել։ Կադարել ենք նմուշառում, ուղարկել ենք լաբորատոր հետազոտության, պահեստային մասը թողել ենք ուրեմն խանութում, կաբարակնքված, հիմի ուրեմն նորից կադարում ենք հսկիչ գնում։ Հեշտական ստուգում ուսումնասիրություն մասնագետները կատարեցին ոչ միայն տվյալ խմպականակի, նաև վաճառքում եղած բոլոր սառեցված հավամսամթերքից։ Պահպանման ժամկետները, գնման ու մատակարարման փաստաթղթերը, նաև մակնշումները բոլորը ուսումնասիրության առարկա են։ Պարտադիր պետք է լինեն հայերեն թարգմանությամբ ու ԵԱՏՄ տարբերանշանով։ Կասկածելի հավի կրծքամսի մնացած քանակը կապարակնկված է, վաճառքը կասեցված։ Տվյալ խմպականակից, որը կազմում էր մոտ 6 կիլո 750 գրամ, որից պահոստային թողել ենք 5 կիլո 600 գրամը, մնացած ուրեմն խմպականակից վերցրել ենք նմուշառում ու արգել ենք լաբորատոր հետազոտության։ Սուպերմարկետի սեպականատերերն ու աշխատակիցները սպասում են փորձաքննության արդյունքներին։ Հավաստում են, որ մինչ այս, երբեք այս ապրանքատեսակից հավի կրծքամսից դժգոհություններ չեն ունեցել, մշտական մատակարարից էլ ստացել են թռչնամիսը։
Մեր ապրանքները մատնանշված են, մատնշված, միշտ ժամկետի մեջ ունենք որակի սերտիֆիկատ, դուր համար հանգիստ վաճառել ենք, խնդիր չենք ունեցել հեչ մի անգամ։ Հիմա այդ կրծքամիսը եկել, փակել են սառնարանը, տարել են լաբորատորիա։ Ամբողջ դեկտեմբեր ամիսը նոր տարվա կապակցությամբ վաճառել ենք այդ հավիտոշերից, ոչ մի հաճախորդ չի փողոքել։ Հիմա էլ հաճախորդներն այնպես են, որ ամեն մի հասարակ խոսքից, ամեն մի հասարակ դժգոհությունը արդահայտում են։ Ստացած խմբականակի մեծ մասը իրացվել է, ընթացքում բողոքներ չեն ստացել։ Այս դեպքից հետո նույն խմբականակի հավի կրծքամսից սուպերմարկետում փորձնական եփել են, բայց որևէ արտառոց բան սննդի տեսուչները չեն արձանագրել։ Տեսչական մարմնի մասնագետները պարզել են նաև, թե որ երկրից ներգրված սննդամթերքն է եղել վաճառքում։ Արգղերի վրա, ուրեմն Ստավրոպոլսկի կրայն և Նամիսկի ռայոն, այդ ֆիրման է, առայժմս էս է։ Իսկ հետո հետագա ուրեմն դիտարկման արդյունքում կպարզենք ինչ։ Մենք միայն այդ չէ, մենք տեղական արդադրանքի բոլոր մսամթերքի վրա հիմի դիտարկում կծավալենք։ Տեղական ու ներկրված հավի միսը դիտարկման ենթարկելու պատճառներից մեկն էլ այսօրերին ստացված ևս մեկ ահազանգն է եղել։ Ըստ տեսուչների, այս անգամ քաղաքացին հավի միսը գնել է մեկ այլ սուպերմարկետից, որտեղ ևս կատարվել են ստուգումներ ու նմուշառումներ։ Այդ բոլոր խմբականակները կասեցված են։ Հիմի հետագա ուրեմն դիտարկում են կատարում։ Մոտապես մյուս հանդուն չկան կասեցվածի մասին խոսքը։ Կասեցված ուրեմն առանց հայկական մագնիշման հավ եղել, կասեցրել ենք, մինչև ուրեմն մագնիշումը համապատասխան եղել է հավի ազդրամիս, նորից կասեցրել ենք։ Ինչպես է անհայտ բաղադրության հավի կրծքամիսն ու ազդրամիսը հայտնվել վաճառակետերում և ովքեր են սպառողների առողջության համար վնասակար մսամթերք արտադրողները, կպարզեն սննդի անվտանգության տեսչական մարմնի աշխատակիցները։ Հայտնաբերված թռչնամսի անհայտ բաղադրությունը ուսումնասիրում են սննդի անվտանգության տեսչական մարմնի կենտրոնական լաբորատորիայում։ Փորձաքննության արդյունքները հայտնի կդառնան մեկ շաբաթից։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Լարտանող ճանապարհի Ստեփան Սմիթնակ Կոբի հատվածում ձնահոսքի պատճառով մեքենա ընկել կիրճը, որում եղել է 3 մարդ՝ Վրաստանի, Ռուսաստանի և Հայաստանի քաղաքացիներ։ Ռուսաստանի քաղաքացին տեղում մահացել է, Վրաստանի քաղաքացին կոտրվածքներ է ստացել, Հայաստանի քաղաքացին վնասվածքներ չունի։ Երևան-Սևան ավտոճանապարհին տեղի ունեցած պատահարներից մեկի վայրից տեսանյութ է հրապարակել Հայ ավտոճան ՊՈԱԿ-ի գլխավոր տնօրենի պաշտոնակատարը։ Ֆեյսբուքյան իր էջում պնդում է, որ ճանապարհների սպասարկման որակից դժգոհելուց առաջ պետք է պահպանել երթևեկության կանոնն ու հաշվի առնել, որ վթարների հիմնական գործոնը մարդկանց ազգուշությունն է։ Ալեքպոլյան տպագրության բացառիկ նմուշներ են պահպանվում Գյումրիի ժողովրդական ճարտարապետության ու քաղաքային կենցաղի թանգարանում։ Տասնյակ թերթեր, օրացույցներ ու տարեցույցները ֆոնդային պահոցներից դուրս են հանվում հատուկ ցուցադրությունների ժամանակ։ Ինչ խմբագրություններ, ինչ բովանդակության հրատարակություններ են այդ տարիներին լույս տեսել։ Երկդարյա պատմության թերթերի նյութերից քաղվածներով թանգարանի տնօրինության նախաձեռնությամբ համացանցում են տեղադրվում հանրության իրազեկելու Ալեքպոլյան ժամանակաշրջանի մամուլում հասարակության հետաքրքրող թեմաների անդրադարձները։
Ալեքսանդրապոլում հրատարակչական գործունեությունը ծավալել են 1876 թվականին։ Առաջին տպագրատունն էլ բացել է Ալեքպոլցի հայտնի հրատարակիչ Գևորգ Սանոյանը։ Կարճ ժամանակից քաղաքում այլ տպագրատներ են բացվում։ Հրատարակչական նյութերում ալեքպոլցիները ներկայացրել են կենցաղի, մշակույթի ու քաղաքական անցուդարձերի կարևոր թեմաները։ Այնինչ հիմա թանգարանի ֆոնդային պահոցներում են երկդարյա եզակի նմուշներ են, որոնք փոխանցել, նվիրաբերել են հենց տպագրատների հիմնադիրների բարեկամները։ Մի քանի տպարաններ են եղել Ալեքսանդրապոլում, Ղասաբյանի, Սանոյանի, Ապինյանի տպարանները եւ մեր այսպես արյուծի բաժինը փաստաթղթային ավելի շատ պատկանում է Գևորգ Ապինյանի, ուրեմն հրատարակած թեշտերին, օրացույցերին, քանի որ նրանք ամուսիններով այդ գործն են արել եւ կինն էլ Նվարդ Ապինյանը հիմնականում Կրշպանի պատի սեղանի օրացույցները տպագրել, հրատարակել, որպեսզի հանրությունը կարողանա տեղեկացված լինի նաեւ ոչ միայն թեշտերից, այլ նաեւ օրացույցերից եւ շնորհիվ նրանց թորան Աբգար Ապինյանին մենք կարողացել այդ հավաքածուն ունենալ, նա ինքը դերևս 90-ական թվականներին նվիրաբերել այդ փաստաթղթային ֆոնդը թանգարանին։ Ալեքպոլի առաջին հայկական պարբերականը եղել է Ախուրյանը, լույս է տեսել 1907-ից 1915 թվականներին։ Խմպագիչ հրատարակիչը Կարապետ Ափինյանն էր, նրա շիրակ տպագրատանն էլ օրաթերթը հրատարակվել է։ Թերթը հասարակ ու առանց ավելորդ զարդարումների է, առանձնացված թեմատիկաներով։ Այդ թվերին անդրադարձ է եղել Արևմտյան Հայաստանի մայրաքաղաք Անիի պեղումների գիտական նյութերին։ 19-րդ դարում էլ լուսաբանվող թեմաները նույնն են եղել, ինչ հիմա։ Մարզային լրագրողներից հետաքրքրող թեմաները քաղաքին առնչվող խնդիրներն են, միայն թե ժամանակագրությունն ու մոտեցումներն են տարբեր։ Այնտեղ եւ կա քաղաքականություն, եւ մշակույթ, եւ հայագիտություն, եւ պատմագիտություն, եւ հասարակական կյանք, այսինքն ընդհանրացված է, որովհետեւ այն ժամանակ էլ թեշտերը գրեթե անդրադարձ են արել այն ինֆորմացիային, որը որ հուզել է տվյալ ժամանակի ընթերցող հասարակությանը։ Ախուրյան օրաթերթի թղթակիցներն են եղել գիտնական ճարտարապետության տեսաբան Թորոս Թորամանյանը, երկհան Արմեն Տիգրանյանն ու ճանաչված այլ մարդիկ։ Ալեքպոլի հրատարակչական գործունեությունն ու հատկապես Ախուրյան թերթը լսարանին հայտնի դարձավ մոտ 22 տարի առաջ, երբ Շանթ հեռուստաընկերության առավոտյան լուրերը առանձին անդրադարձ ունեցավ։ Առավոտյան շատ կարճ համարոտ, բայց շատ հետաքրքիր լուրերը ներկայացվում էր փաստորեն հեռուստադիտողին, եւ ես հիշում եմ, որ բոլորը եւ հիացած էին, եւ ասում են, որ այդ առավոտյան լուրը անպայման ոնց որ ցկում է մեզ այդ ինֆորմացիայի համար։ Եղել է նման դեպք, ու երկար գուցե ցկպես մոտ 3-4 ամիս, եթե ոչ կես տարի։ 1800-ականների հրատարակությունների թիվը թանգարանի ֆոնդային պահոցներում ավելի քան 400-ի է հասնում։ Փաստաթղթերի մի մասն է միայն թանգարանի ցուցասրահներում ներկայացված, մնացածը պահոցներում են։ Ալեքպոլյան տպագրության տեխնոլոգիայի բացառիկ օրինակներն են այս նմուշները, որոնք ալեքպոլցիների մշակութային ճաշակն ու կուլտուրան են ցույց տալիս։ Եթե հրավերք է եղել, ապա օգտագործել են ահա այս կաղապարը, ինչպես նաև այստեղ կան դրոշներ, որտեղ տարերի հատվածներ են եղել, տարբեր ուղղակի մեզ հասած, մեր ունեցած ընդամենը այս երկուսն է, որ պահպանվել է այդ դրոշներից։ Հենց այս տարատեսակներն են տպագրություններում կիրառել, ու դրանք հիմա հանրայնացնելու արդի տարբերակ է թանգարանի տնօրինությունը ձեռնարկել։ Ալեքպոլյան տպագրությունները համացանցում են տեղադրում։ Կփորձենք այնպիսի նյութեր տեղադրել, որոնք կհետաքրքրի բոլորին, եւ ավելի շատ զուգահեռներ անցկացնենք այժմյան կյանքի եւ 17 տարի վերջերի կամ 20-րդ տարի սկզբի տեղեկատվության հետ, այսինքն աղերսներ ունենան նրանք այսօր 21-րդ տարում, ինչ որ կատարվում է մեր հասարակության մեջ, մեր մշակույթի մեջ, քաղաքականության մեջ։ Այն մինոր հարթակ է, որն ունի ճանաչողական մոտեցում պատմամշակութային քաղաքի նկատմամբ։ Գյումրին իր ալեքպոլյան մշակույթով, կենցաղով ու ճարտարապետությամբ հիմա շատերին է հայտնի, որ քաղաք է բերում բազմաթիվ զբոսաշրջիկների։ Էլիզա Ֆրանգուլյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Այժմ հետևեք մարզական նորություններին, ուղիղ եթերում ենք ժամը 18-ին։